Կոնոր բնակարանի եւ Porsche-ի բանալիներ աջարաբեթում են, իսկ ակցիայի օրական 1 քարտը նվեր է բոլորին։ Աջարաբեթ.am Բարև ձեզ։ Մենք շարունակում ենք մեր աշխատանքը 24 TV ուղիղ եթերում։ Տաղավարում հյուրում կալել ենք ազգային օրակարգ կուսակցության խորհրդի նախագահ Հարա Հակոբյանին։ Բարև ձեզ, պարոն Հակոբյան։ Սկսենք Մյունխենում տեղի ունեցող Ալիև Փաշինյան այդ հայտնի բանավեճից։ Սա առաջին անգամ տեղի ունեցող նմանատիպ ձևաչափով հանդիպումն էր երկրների ղեկավարների միջև։ Ձեր գնահատականը ո՞րն էր այս ձևաչափով հանդիպմանը, որովհետև քննադատություն հնչեց այն մասով, որ սա այն զգայուն հարցն է, որը միգուցե չարժեր նաև նմանատիպ ձևաչափով ներկայացնել։ Տեսեք, բացի հանրային բանավեճից եղավ այդ ընթացքում Մյունխենում ևս երկու միջոցառում, առաջինը դա երկու բանակցություններն էին, Փաշինյան Ալիև, որը խիստ կարևոր էր, երկրորդը դա Ֆրիդրիխ Էբերտ հիմնադրամում Փաշինյանի ունեցած ելույթներ եւ հարցերի հարցու պատասխանը, եւ երրորդը դերասած հանրային բանավեճներ։ Եվ այստեղ կարևոր է նշել նաև մյուս երկուսը, որովհետև առաջի հերթին ի վերջո կարևորագույն հարցը, որ կար Մյունխենում, դա երկու բանակցություններն էին, որի արդյունքների մասին փաստորեն մենք որևէ հատուկ տեղեկատվություն չունեցանք։ Իհարկե, հետո բանավեճի ընթացքում որոշակի փակագծեր բացվեցին այնուամենայնիվ, բայց հիմնականում թե ինչ են խոսել, ինչի շուրջ են պայմանավորվել են, թե չեն պայմանավորվել, երկու հանդիպան ընթացքում մենք դրա մասին տեղեկատվություն չունեցանք եւ հերթական անգամ դա մնաց անորոշ եւ հանրությունը մնաց անտեղյակ։ Անդրադառնալով ձեր նշած երկու բանավեճին, թե արժեր այդ ձևաչափով ունենալ բանավեճ թե չարժեր, դժվար է ընդհանուր առմամբ պատասխանել, բայց այս պարագայում իհարկե չարժեր, որովհետեւ մյուս կողմը, ադրբեջանական կողմը իր բանավեճի ընթացքում իրեն պահում էր լկտի, անբարտավան, խաղարկում էր պատմական փաստերը, քերծիկները։ Դա իրենց խնդիրն է, չէ, դա մեր խնդիրն է, որովհետև դա տեղեր ունենում այն պարագայում, երբ որ մեր կողմը, հայկական կողմը, ի դեմս Հայաստանի Հանրապետության վարչապետի համարժեք չէր արձագանքում այդ դեպքին, երբ որ Ադրբեջանի նախագահ լինելով պատմության մարդկային մարդկության պատմության ընթացքում եղած ամենաարյունարբու եւ ցեղասպան ցեղերից մեկին ներկայացուցիչը մատնացույց է անում մեզ որպես ցեղասպան, եւ մենք դրան համարժեք պատասխան չենք տալիս, դա մեր խնդիրն է։ Երբ որ ինքը խոսում է կեղծ Խոջալույի մասին, եւ մենք չենք խոսում, ել չեմ ասում մեծ ցեղասպանության վերաբերյալ, չեմ ասում 18-ից 20 թվի նույն Ղարաբաղում եղած տարբեր կոտորածների եւ ջարդերի վերաբերյալ, վերջի ժամանակներ, վերջի 30 տարում Սումգայիթ, Բաքու, Մարաղա եւ այլն, այսինքն մենք դա դրամասին չենք խոսում, համարժեք չենք արձագանքում, դա իրա խնդիրը չի, դա մեր խնդիրն է, որտեղ տպավորություն է ստեղծվում, որ ինքը ճիշտ էր ասում, տպավորություն է ստեղծում, որ ինքը ասելը, որ մենք ճիշտ չենք ասում, ու նա այդ լկտությունը ունեցավ ասելու վարչապետին, որ դու ճշմարտությունը չես ասում։ Սա այս ձևաչափով բանավեճը տխուր էր որպես տեսարան եւ իմ կարծիքով ցանկալի չէր։ Պարոն Հակոբյան, տեսեք, բայց վարչապետի խնդիրն այն չէր, որ յուրաքանչյուր դեպքում պատասխաներ Ադրբեջանի ղեկավարի այս կամ այն սուտ կամ փոքրինչ ոչ ճշմարտացի ասացներին, այլ խնդիրն այն էր, որ աշխարհին ցույց տա, որ մենք ունենք կառուցողական մոտեցում, այսինքն մեր խնդիրը անվտանգությունն է, որի մասին վարչապետը խոսեց, եւ փորձել աշխարհին ցույց տալ, որ Ադրբեջանը շարունակում է իր ապակառուցողական մոտեցումները, այսինքն լսարանը նույն միջազգային հանրություններ, որի վրա վարչապետը խաղաց, եւ նաեւ գնահատականներ կան, որ միջազգային հանրությանը հասցրեց, որ Հայաստանը կառուցողական մոտեցման կողմից է։ Այդ գնահատականը վարչապետի գնահատականն է, որ ինքը ցույց տվեց համիջազգային հանրությանը, որ մենք կառուցողական ենք, եւ դրա մասին ինքը խոսեց հանրային հերթատեսությամբ իր հարցազրույցի ժամանակ, բայց ես դեռ այդ մոտեցման հետ համաձայն չեմ, որովհետեւ ինչա նշանակում կառուցողական։ Երբ որ պարտվող կողմը ներկայացնում է խնդիրը այնպես, ինչպես ինքն է ուզում, իսկ հայկական կողմը խոսելով անվտանգությունից, խուսափում է խոսել տարածքներից եւ ասում է, դա արդեն նաեւ հանրային մեր հերոստատեսության հարցազրույցի ժամանակ այդ թեզը օգտագործվեց, ուղիղ չի խոսվում, թե անվտանգություն ասելով եւ դրան համարժեք, ինչ պետք է առաջարկի Ադրբեջանը կամ միջազգային հանրությունը, որ մենք տարածքների հարցում զիջում ունենանք։ Ես այդ մոտեցումը բացարձակ չեմ կիսում, խոսքը տարածքների մասին չի, խոսքը հայրենիքի մասին է։
մենք ունենք Հայաստանի Հանրապետություն եւ ունենք Արցախի Հանրապետություն եւ ունենք այդ երկու հանրապետությունները իրար հետ միասին մի Հայաստան եւ ունենք հայրենիք եւ հայրենիքի տարածքի մասին խոսելիս դա անվանել անվտանգություն եւ քննարկման պատրաստակամություն հայտնել տարածքները զիջելու անունը դնելով անվտանգություն դա իմ համար բացարձակ ընդունելու չի եւ եթե դա կառուցողական մոտեցում ավելի լավ է կառուցողական չլինի այդ մոտեցումը Կառուցողական մոտեցում չէ, որ որևէ լուծում պետք է ընդունելի լինի երեք ժողովուրդների համար այն դեպքում, երբ Ադրբեջանի ղեկավարը միայն խոսում է իր տարածքային ամբողջականության մասին։ Տեսեք, ես դրա մասին առիթ եմ ունեցել մի քանի անգամ խոսել, ինչ նշանակում երեք ժողովուրդ։ Եթե խոսքը գնա երեք կողմի մասին, դա իմ համար կլիներ հասկանալի։ Բայց եթե խոսքը գնա երեք ժողովրդի մասին, ապա դա իմ համար ընդհանրապես հասկանալի չի։ Որտեղ կա երկու ժողովուրդ։ Կա հայ ժողովուրդը եւ կա ադրբեջանցի ժողովուրդը։ Ինչ է նշանակում Լեռնային Ղարաբաղի ժողովուրդ։ Լեռնային Ղարաբաղում ապրում է հայ ժողովուրդը։ Երբ որ դու ասում ես Լեռնային Ղարաբաղի ժողովուրդ եւ արհեստական տենց թեզես մտցում, դա նշանակում է դու խոսում ես երկու համայնքների մասին։ Եվ դա նշանակում է, եւ այն ինչ որ հիմա շատ լավ օգտագործվում է եւ Ադրբեջանի կողմից եւ միջազգային համայնության կողմից, դա նշանակում է դու Արցախի հանրապետության կարգավիճակը իջեցնում ես Ադրբեջանական համայնք ՀԿ կազմակերպության կարգավիճակի։ Երբ որ ստեղ դու խոսում ես ընտրված ներկայացուցչի մասին, եւ ոչ թե խոսում ես Արցախի հանրապետության նախագահի մասին կամ որևէ համարժեք այցում արտաքին գործերի նախարարի մասին, այլ ընտրված ներկայացուցիչ, ով է դա հասկանալի չի, եւ միաթել ընտրված ներկայացուցիչ մյուս կողմից, դա նշանակում է դու հավասարեցնում ես։ Ուրեմն երեք ժողովուրդ թեզը կեղծ է եւ շատ վտանգավոր։ Եվ այդ վտանգները արդեն այդ վտանգները հետ մենք արդեն առերեսվում ենք։ Պարոն Հակոբյան, իսկ երբ որ ասվում է, որ պետք է հարցի լուծմանը մասնակցեն երեք կողմերն էլ, այսինքն նաև Արցախը։ Երեքը այդ դա իմ համար հասկանալի է։ Ինչ տարբերություն ժողովուրդներ բառը կօգտագործվի, թե կողմը բացատրեցի տարբերությունը, երեք կողմ մենք նկատի ունենք երեք պետական միավոր, կա Հայաստանի Հանրապետություն, կա Արցախի Հանրապետություն եւ կա Ադրբեջանի Հանրապետություն։ Արցախի Հանրապետությունը ճանաչված չի, բայց Հանրապետությունը որպես պետություն արկա։ Իսկ երբ որ խոսում ես ժողովուրդների մասին, դու նկատում ես հայ ժողովուրդ, Ադրբեջանի ժողովուրդ եւ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդ։ Որն է Լեռնային Ղարաբաղի ժողովուրդ, այս բան չկա, դա կեղծ կատեգորիա է, որը մեզ դնում է լուրջ խնդիրների առջև։ Վարչապետի պայմանական ասված այդ Մյունխենյան 6 սկզբունքների նկատմամբ ինչպիսի դիրքորոշում ունեք, ինչ գնահատական կտակ դրան։ Ես ավելի շատ կուզեի, որ վարչապետը խոսեր ոչ թե պայմանական Մյունխենյան 6 սկզբունքների մասին, որը ինքն էր ձևակերպել, այլ այն սկզբունքների մասին, որոնք բանակցվում է եւ Իլհամ Ալիևի հետ եւ համանախագահների միջնորդությամբ նաեւ։ Ես կուզեի իմանալ, թե ինչ սկզբունքներ են այնտեղ բանակցվում, որովհետև վարչապետի ասած 6 սկզբունքները, դրանք իր ասած սկզբունքներն են, դրանք որևէ կերպ ընդունելի չեն որևէ մեկի կողմից եւ ճանաչված չեն որպես բանակցային սկզբունքներ։ Հենց որ ես արդեն դրա մի սկզբունքի մասին ասեցի այդ երեք ժողովրդի մասին, մնացածին է կարելի անդրադառնալ, բայց ես չեմ համարում դրա վրա հիմա մենք արժի կենտրոնանանք, այլ ավելի լավ է մենք հասկանանք, թե ինչ են իրականում բանակցում եւ ինչ սկզբունքներ են շուրջ, որովհետև Ալիևը Ադրբեջանական կողմը ասում է ինչ սկզբունքներ ունի բանակցում։ Ինչ սկզբունքներ ունի։ Նա ասաց նրա մասին, որ փուլային լուծումն է, որ իրաց համար ընդունել է եւ առաջարկված է։ Բայց չասած, որ դրա շուրջ են։ Չէ, բայց ասաց, որ դա է, որ առաջարկված է եւ անողակի փաստորեն հաստատեց, որ դա քննարկման առարկա։ Իսկ դա նշանակում է, որ մենք հետ ենք գնում 97 թվին։ Դա նշանակում է, որ Ղարաբաղի Արցախի Հանրապետության կարգավիճակը դառնում է վերջին հարց։ Եվ իմ ինձ նորից անդրադառնալով ձեր ասացին, ուրեմն իր 6 սկզբունքների մասին խոսելով անվտանգությունից եւ տարբեր բաներից, վարչապետը մի բառ անգամ չի խոսում Արցախի կարգավիճակի մասին։ 6 սկզբունքներում Արցախի կարգավիճակ հասկացությունը եւ երբ պետք է դա հաստատվի եւ ինչպես նշված չի։ Դուք ասում եք, որ մենք չգիտենք, թե բանակցությունների սեղանին ինչ է դրված, ինչ սկզբունքների շուրջ է Հայաստանը։ Մենք կարող ենք դա գուշակել։ Բայց մենք նաև գիտենք, որ բանակցություններ որպես այդպիսի չկան, պարոն Հակոբյան, այսինքն մեր երկրի ղեկավարը առաջ է քաշել մի քանի սկզբունք, հստակեցնել մադրիդյան սկզբունքները, որի շուրջ տարիներ շարունակ բանակցություններ են եղել, եւ նաեւ դիտարկել այն, որ Արցախը պետք է մասնակցի բանակցությունների ողջ գործընթացին։ Հիմա եթե սրանք առաջարկված են, բայց սրանց հետ կապված դեռ հստակեցումներ չկան, ի՞նչ բանակցությունների մասին է խոսքը։ Դուք ի՞նչ գիտեք հստակեցումներ կան թե չկան։ Դուք ենթադրում եք, որ կան թե չկան։
Դուք ենթադրում եք, բայց պաշտոնական հաղորդագրություններում գրած են բանակցություններ։ Եվ եռանախագահների պաշտոնական հաղորդակցություններում կան բանակցություն, եւ ադրբեջանցիների ասացում կա բանակցություն, բարակապակցությունը։ Այստեղ կա բանակցություններ, հայկական կողմը ասում է խորհրդակցություն կամ չգիտեմ ինչ, կոնկրետ խորհրդակցություն հայերեն ասած եւ տարբեր, բայց իրականում դա բանակցություն են, չես կարող խորհրդակցություն ունենաս 3 օր շարունակ եւ 11 ժամ կամ ավել ժամ, որը եղավ ընդհանրապես վերջերս արտաքին գործերի նախարարների հետ հանդիպման ժամանակ։ Այսինքն Դուք ենթադրում եք, որ չկան հստակեցված սկզբունքներ։ Իսկ մյուս կողմերը այդտում եռանախագահները խոսում են, որ ոչ միայն կան սկզբունքներ, այլ նաև կա օրակարգ եւ ժամանակացույց։ Վերջի հայտարարությունը եռանախագահների արտաքին գործերի նախարարների հանդիպումից հետո հենց դրա մասին էր, որ կա գործողությունների ծրագիր փաստորեն, այսինքն օրակարգ, եւ կա ժամանակացույց։ Ինչի մասին, ինչ գործողությունների ծրագիր, եւ ինչի ժամանակացույց է, երբ որ բանակցություններ չեն վարվում։ Այնպես որ ես այդ թեզի հետ համաձայն չեմ, վարվում են բանակցություններ եւ դա հասկանալի է եւ պետք չի խուսանալ։ Վարվում են բանակցություններ եւ բարի եղեք ասեք, թե բանակցությունները ինչի շուրջ են վարվում։ Դուք մտածում եք, որ հողերի կամ տարածքների շուրջ է։ Ես ոչինչ չեմ ուզում մտածել, ես ասում եմ այն ինչ որ կա, ես ասում եմ այն դիրքորոշումը, որ վարչապետը արտահայտում է, նա տարածքների մասին ընդհանրապես խուսափում է խոսել։ Նա ասում է տարածքների խնդիր ընդհանրապես չկա, իսկ ես համարում եմ, որ հայրենիքը այդտեղ նաև տարածքներ են։ Նա ասում է, որ կա անվտանգության խնդիր, իհարկե կա անվտանգության խնդիր, բայց անվտանգությունը զուգորդել տարածքների սակարկման հետ, ես դրա հետ կտրականապես համաձայն չեմ։ Եվ ընդհանուր առմամբ ես ուզում եմ ստեղ հերթական անկախ ժամանակին մադրիդյան սկզբունքների շուրջ ենք բանակցել, որը ենթադրում էր տարածքների շատ վատ է։ Ինչի մասին է խոսքը։ Դե շատ վատ է, որ բանակցել ենք, եւ շատ վատ է, որ մենք ընդունել ենք տարածքների հանձնումը։ Հիմա, եթե եղել է փոփոխություններ եւ կա նոր Հայաստան, ինչի՞ ենք մենք հին Հայաստանի օրակարգով շարժվում։ Շատ վատ է, որ եղել է դա, եւ մենք չենք ընդունում, որ դա է, եւ մենք ասում ենք, որ հիմա կար հնարավորություն եւ դեռևս կա հնարավորություն փոխել այդ սկզբունքները, նոր սկզբունքներով հանդես գալ, որովհետեւ ունենք, ոնց որ վարչապետն է սիրում ասել, լեգիտիմ ժողովրդի վստահությունը վայելող իշխանություն, եւ ունենք հնարավորություն փոխել նոր Հայաստանի դիրքորոշումով հանդես գալ։ Մեր կուսակցությունը այս տեսակետից հստակ դիրքորոշում է հայտնել, այսինքն կա մի քանի սկզբունք, որոնք պետք է պահպանել։ Սկզբունք առաջին, պետք է առաջի հերթին ոչ թե ինքնորոշման իրավունքին նորից անդրադառնալ եւ դրա ճանաչելիության խնդիրը դնել։ Ինքնորոշման իրավունքը իրացված է եւ իրացման արդյունքում մենք ունենք Արցախի հանրապետություն, որը ինքնորոշման իրավունքի իրացման հետևանք է, նաեւ պատերազմի հետևանք է։ Առաջինը, ինքն խնդիրը պետք է դրվի Արցախի հանրապետության ճանաչելիության խնդիրը, այսինքն միջազգային հանրության կողմից ճանաչվի Արցախի հանրապետությունը։ Երկրորդը, անդրադառնալով տարածքային տարածքներին, պետք է ապահովվի Արցախի հանրապետության տարածքային ամբողջականությունը, եւ երրորդը, պետք է լուծվի Արցախի հանրության անվտանգության խնդիրը։ Այս 3 սկզբունքներն են, որը պետք է լինեն ուղենիշներ մեր բանակցային օրակարգը ձևավորելու համար։ Սա է մեր խորին համոզմունքը եւ մեր դիրքորոշումը։ Գանք լավ Արցախի ընտրություններին։ Առաջիկայում Արցախում մարտի 31-ին ընտրություններ են տեղի ունենալու, եւ նախագահական եւ խորհրդարանական ընտրություններ են սպասվում։ Այնտեղ իդեպ նախագահի թեկնածուների աննախադեպ թիվը բավականին շատ են, ոմանք կարծիք են հայտնում, որ սա կիսապատերազմական երկրում երկրի համար մի քիչ շատ է, որովհետև կարող է որոշակի խնդիրներ առաջացնել։ Շատ դեպքերում նույնիսկ ասում են, որ Արցախին ժողովրդավարություն կամ ժողովրդավարական ընտրություններ պետք չեն։ Դուք ինչ դիրքորոշում ունեք։ Մենք կարծում ենք, որ Արցախում իհարկե պետք են ժողովրդավարական ընտրություններ, եւ Արցախում առ այս ընտրությունները, բոլոր ընտրությունները եղել են շատ ավելի ժողովրդավար, քան թե ես այստեղ վարչապետի հետ համաձայն եմ, շատ ավելի ժողովրդավար, քան եղել է Հայաստանի Հանրապետությունում։ Բայց այստեղ մի շատ կարևոր բան կա, Արցախում պետք է չկրկնվի այն, ինչ որ այսօր արկա է Հայաստանում։ Այսինքն Արցախում պետքա չլինեն բաժանարար գծեր, չպետք է նորից սկսվի սև ու սպիտակը, պետքա թշնամություն չառաջանա, որովհետև այո, Արցախը ինքը պատերազմական գոտի է փաստորեն, եւ այդտեղ այդ երևույթները կարող են շատ ավելի մեծ վնաս բերել։ Եվ շատ կարևոր է, որ ընդհանուր առմամբ թեկնածուները հստակ դիրքորոշում հայտնեն
այն թեզերի շուրջ, որի մասին մենք մի քիչ առաջ խոսում ենք, թե իրանք ինչպեսին են տեսնում Արցախի հանրապետությունը, ինչպեսին են տեսնում Արցախյան հակամարտության հանգուցալուծումը, եւ այստեղ պետքա դրա հիման վրա պետքա ժողովրդը ընտրություն անի, ոչ թե դրա հիման վրա, որ մեկը գեղեցկա դեմա, մյուսը ոչ, մեկը շատ փող ունի, մյուսը ոչ, ոչ, մեկը Հայաստանի հանրապետության իշխանությունների հետ ավելի լավ է, քան մյուսը, դա պետք է չլինի ընտրության չափանիշը, չափանիշները պետքա լինի նա, որ եղած տեխնատուները ինչ դիրքորոշում ունեն Արցախի ապագայի վերաբերյալ, եւ ըստ դրա պետքա Արցախի հայ ժողովուրդը իր ընտրությունն անի։ Ինչ եք կարծում հաշվի առնելով, որ երբեմն նաեւ նման գնահատականներ են հնչում, որ Արցախի ժողովուրդը բավականին, այսպես ասած, լավ է վերաբերվում Հայաստանի իշխանություններին, երկրում տեղի ունեցած հեղափոխությանը կամ կուզեք ասել փոփոխությանը, կարող է ընտրել կամ նախապատվությունը տալ այն տեխնատուին, ով Ղարաբաղի հարցում իր դիրքորոշումը կհամաձայնեցնի կամ համահունչ կլինի Հայաստանի ղեկավարության դիրքորոշման հետ, այսինքն Արցախի բանակցությունների սեղանին վերադարձ, սկզբունքների հստակեցում Արցախի։ Տեսեք, նորից եմ ասում, ես Արցախի հանրապետության եւ Հայաստանի հանրապետության ընդհանրությունը նանում եմ, որ Արցախի հանրապետությունն եւ Հայաստանի հանրապետությունը միասին վերցած դա Հայաստանն է։ Այսինքն, այսօր մենք ունենք այս իրավիճակը Արցախի հանրապետություն որպես առանձին պետական միավոր, բայց դա չի նշանակում, որ որոշ ժամանակ անց, երբ որ դրա հնարավորությունը կառաջանա, պետք է այդ երկու պետությունները չմիանան եւ մի ընդհանրական Հայաստան չդառնան։ Սա է վերջնանպատակը։ Եվ իհարկե, բանակցային գործընթացի ժամանակ պետք է որոշակի համադրում լինի եւ որոշակի համաձայնություն ունենի հայկական երկու կողմերի, տեսեք, ես նշում եմ, որ թե ժողովուրդներ, այլ երկու կողմերի դիրքորոշումների վերաբերյալ։ Եվ այստեղ շատ կարեւոր է համագործակցությունը, որ պետք է լինի Հայաստանի հանրապետության իշխանությունների եւ Արցախի հանրապետության իշխանությունների միջեւ, եւ այսօր եւ վաղը։ Այսինքն դա խիստ կարեւոր է, եւ Արցախի ժողովուրդը իր ընտրությունը անելուց բնականաբար հանգամանքները բոլոր հաշվի է առնելու եւ հաշվի կառնի, որովհետեւ Արցախում եղած հայ ժողովուրդը մի անգամ չի որոշ ցույց է տվել իր իմաստությունը։ Ցնցումներ կարծում եք կլինեն քաղաքաշավի ընթացքում։ Հուսով եմ, որ չէ, չնայած մի երեք թե երեք չառաջի օրը արդեն ինչ-որ որոշակի լարվածություն սկսեց առաջանալ։ Արեստացին չէ, թվացալ արեստացին են, բայց դա վատ նախանշան էր, ես հույս ունեմ, որ դա դրանով էլ կավարտվի, հույս ունեմ, որ չի գնա, ես նաև դրա մասին ասեցի, չի գնա բաժանում, չի գնա սևո սպիտակ, չի լինի բաժանարար գծեր, չեն լինի առանձին վերցած խրամատներ, ես հույսով եմ, որ դա այդպես չի լինի, բայց ամեն դեպքում կարծում եք, որ դա առաջիկայում սպասվելիք ընտրություններով էր պայմանավորված, որովհետև ի վերջո պահանջել մի քանի ամիս հետո գնացող նախագահի հրաժարականը մի քիչ արհեստացին էր, փորձարկում լիներ տեսնել արձագանքը ինչպեսին է լինելու եւ իշխանությունների եւ մարդկանց ընդհանուր առմամբ, դա կարող փորձարկում լիներ, ինչով էր պայմանավորված, ես հիմա չեմ ուզում դատել, բայց որ ինքը Իրանով իր մեջ ուներ սադրանքի գործոն, դա իմ համար միաժեք է, ներքին դաշտից սադրանքի, թե արտաքին դժվար ասել, դա ուղղորդված սադրանքեր արտաքինից, թե դա ներքին էր, դժվար, բայց դա ինքը Իրանով սադրանքի գործում էր։ Շատ բարի, պարոն Հակոբյան, գանք Հայաստանյան իրադարձություններին։ Առաջիկայում մի կարևոր իրադարձությունն էլ Հայաստանին է սպասվում, Հայաստանի ներսում սահմանադրական դատարանի հետ կապված խնդրի լուծման համար սահմանադրական փոփոխությունների հանրաքվե է առաջիկայում տեղի ունենալու, ձեր կուսակցությունը ինչ դիրքորոշում ուներ այս հանրաքվեի մասին։ Տեսեք, շատ լավ հարց եք տալիս մեր կուսակցության դիրքորոշման վերաբերյալ, սկսեմ նրանից, որ մեր կուսակցությունը երկու հայտարարություն, կուսակցության խորհրդը երկու հայտարարություն արել դրա վերաբերյալ եւ հիմնավորել, որ ինքը հանրակվեն ապօրինը, այսինքն հանրակվեի կազմակերպման եւ ընթացակարգի մեջ կան եւ սահմանադրության համապատասխան դրույթների եւ երկու սահմանադրական օրենքների դրույթների խախտում։ Եվ այդ պատճառով հանրակվեն, քանի որ ապարին է, մենք կարծում ենք, որ հայ ժողովուրդը Հայաստանի Հանրապետության չպետք է մասնակցի ապարինի հանրակվեին, այսինքն մեր կոչը ժողովրդին նա, որ չմասնակցի, բայց կարող է լինի տարբերակ, որ տարբեր պատճառներով, այդ թվում դա կարող է լինի որոշակիորեն վարչական ճնշում, այդ պարագայում ստիպված են մարդիկ գնալ ընտրատեղամասեր, ստեղ մենք առաջարկում ենք, որ իրենք անվավեր դարձնեն, այսինքն նորից չմասնակցեն անվավեր դարձնելով իրենց թղթիկները, այսինքն մենք կոչ ենք անում չմասնակցել ապօրինի հանրակվեին, մերժել ապօրինի հանրակվեին։ Հիմա նորից նույն հանրային հերոստատեսության հետ հարցազրույցի ընթացքում վարչապետը շատ հանգամանալից
եւ մանրամասն առադառնում է, թե ինչպես է եղել, որ այս համանդրական դատարանն է ձևավորվել, որ դա եղել է այն ժամանակվա օրենքների խախտումներով, եղել է, այսպես ասած, չակերտնում, ճարպկություն են դրսևորել, օրերի խնդիրը եղել է, օրերի խնդիրը օգտագործել են, օգտագործելով իրենց իշխանական լծակները։ Լավ, ենթադրենք, դա այդպես է, ենթադրենք, չնայած դա մեղադրանք կա ամեն դեպքում, մեղադրանք կա, դատականություն կա, գործընթաց է, ենթադրենք, դա այդպես է։ Լավ, եթե ենթադրենք, դա ապօրինի է եղել, ապա ապօրինի բանը դու ապօրինի մեթոդով ես ուզում չեղարկել։ Ինչն է ապօրինի։ Ասեցի, հանրակվային, որի միջոցով նրանք ուզում են չեղարկել, դա իր մեջ ունի ապօրինություն, որովհետև դա խախտում է սահմանադրության դրույթը եւ դա խախտում է երկու սահմանադրական օրենքները, մեկը ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքը, մյուսը հանրակվեի մասին օրենքը։ Այսինքն, երբ որ դու մի ապօրինի բան ես, փորձում ես մի այլ ապօրինի բանով չեղարկել, դու ոչ թե ապօրինությունն ես բացառում, այլ դառնում ես երկու ապօրինի գործընթաց։ Դա ձև չի, դա չի մեթոդը։ Եթե դու համարում ես, որ նա ապօրինն է, ապա հենց հիմա դու պետք է նույն բանը փորձեիր անել, օգտագործելով իրավական ամբողջ գործիքակազմը եւ մնալ իրավականության սահմանադրականության դաշտում։ Այստեղ է խնդիրը։ Մենք չենք կարող թույլ տալ, որ սահմանադրական կարգը լինի վտանգի տակ։ Մենք չենք կարող դա թույլ տալ։ Մենք այդ հնարավորությունը հայ ժողովուրդը եւ Հայաստանի պետականությունը այդ հնարավորությունը այսօր չունի։ Մենք այդ ռեզերվը այլևս չունենք։ Մենք բոլոր հնարավոր ռեզերվները ապօրինությունների մսխել ենք։ Հիմա նորից մենք գնում ենք նույն ճանապարհով, չի կարելի դա թույլ տալ։ Եվ դրա համար նորից մենք կրկնում ենք, որ պետք է չմասնակցել ապօրինի հանրակրին։ Պարոն Հակոբյան, եկեք նախ հասկանանք, սահմանադրական կարգ այս տարիների ընթացքում եղել է որպես այդպիսին։ Սահմանադրությունը չեն խախտել։ Եթե հիմա էլ փորձենք սահմանադրական կարգը փոխել, ես առանձնանամ նրան, ինչ որ ասեցի, սահմանադրական կարգի խախտումներ եղել են, սահմանադրության խախտումներ եղել են կամ չեն եղել, դա արեք դնենք առանձին քննարկման, եղել են ապօրինություններ միարժեք, եղել են ընտրակերտիկներ միարժեք, միարժեք, ոչ ոք դրա դեմ չի խոսում, բայց դա արդյոք դա արդարացնում է, որ նույն բանը դու անես այսօր։ Նախկինում եղած պետք է դադարել դա անելուց։ Նախկինում եղած բացասական երևույթներով արդարացնել այսօրվա բացասական երևույթները չի կարելի։ Դա նույն բանն է։ Եթե դու նախկինում բացասականով այսօր արդարացնում ես, դա նշանակում է նախկինի բացասականի շարունակությունն ես։ Նախկինում իշխող համակարգի շարունակությունն ես, չի կարելի դա անել։ Հենց դրանով պետք է, եթե տարբերվում է իրականում, հենց դրանով էլ պետք է տարբերվի։ Այն ինչ որ բացասական է, դրա դեմը, որ ինչ որ ապօրինն է, դրա դեմ պետք է առնել օրինականով։ Եվ դա այդ դեպքում կլինի նորը, իսկ եթե դու նույն բանն ես անում նա հիմնավորելով, ապա դու նույնի շարունակությունն ես։ Իրենք ասում են, որ փորձում են սահմանադրությունը համապատասխանեցնել իրականության հետ, որովհետև թղթի վրա գրված է եղել այլ բան, իրականությունում գործածության մեջ եղել է լրիվ այլ բան։ Հիմա իրենք փորձում են, ինչպես անդա թողում են անում սահմանադրության հիմնարար երկրորդ հոդվածին, ժողովրդին վերադարձնել իր իրավունքը, իսկ ներկա սահմանադրությամբ այնպես է արված, որ ժողովուրդը իր հանրակրվե իրավունքը շատ դեպքերում չի կարող իրացնել, որովհետև դա սահմանադրական դատարանը ինչ որ կերպ, ինչ որ ժամանակում խոչընդոտ է հանդիսանալու։ Նայեք, վիճարկել, առաջին ասենք նաեւ թե որտեղ է ինչ խոչընդոտ է սահմանադրական դատարանը այս վերջի տարի ու կես երկու տարվա ընթացքում, կարելի է դա մատնանշել, ես գոնե տենց դեպք չգիտեմ, թե ինչու են նրանք խոչընդոտել։ Կարող է խոչընդոտելու են դեռևս, այդ չգիտեմ։ Կարող է օրինակ Ստամբուլյան օրինակ, Ստամբուլյան կոնվենցիային ասելու են, որ դա հակասահմանադրական է, չգիտեմ։ Կարող է դա է վտանգը, կամ Արցախի հարցում ինչ-որ խնդիրներ կարող է առաջանա, որ արգելք հանդիսանա սահմանադրական այսօրվա դատանը։ Ես չգիտեմ։ Ինչ խնդիր կարող է առաջանա։ Ես չգիտեմ, կարող է հանրակրի օրինակ այն ինչի որ քննարկեցինք արդեն, հա, ինչ որ որոշակի օդը վարչապետը դա է ասում, ասում է, թող բերեն մի հատ լավ մեր համար ընդունելի տարբերակ, մենք կդնենք ժողովրդի քննարկման, ի՞նչ անի շատ ժողովրդի քննարկման։ Դա կարող է հանրակրի, բայց հարցադրումը ինչպեսին պետք է լինի, դա նույնպես պետք է սահմանադրության հետ համապատասխանի։ Այսինքն կարող է պետք է այնպեսի սահմանադրական դատան, որ ցանկացած հանրարարականը նույն վարչապետի կատարի, դա առանձին վերստրած խնդիր է։ Այսինքն ինչ է արել այսօրվա սահմանադրական դատարանը խանգարելով, ես չգիտեմ, դեպքեր կան, պետք է դրանք մատնացույց անել։ Իսկ առանձնանալով նրան, թե սահմանադրությունը այսօր չի իրացվում ամբողջապես, բայց մենք գործում ենք եղած սահմանադրությամբ, նույն վարչապետը ընտրվեց եղած սահմանադրությամբ, ուրեմն սահմանադրության փոփոխությունները եւ իրացումները անենք եղած սահմանադրությամբ, ոչ թե խախտելով եղած սահմանադրությունը։ Երբ որ մենք խոսում ենք ժողովրդի իրավունքի մասին, նույն սահմանադրության առաջի հոդվածում գրված է, որ մենք իրավական պետություն ենք, ինքնիշխան եւ այլն, բայց
ժողովրդա, բայց իրավական պետություն ենք։ Իսկ նշանակում է իրավական պետություն, նշանակում է պահպանել իրավական կարգերը եւ կանոնները, առաջին հերթին սահմանադրությունը։ Ժողովրդի իշխանությունը պետք է իրացվի իրավական պետության կանոններով։ Սա է խնդիրը։ Մենք իրավական պետության կանոնները խախտելով սահմանադրությունը խախտում ենք եւ արդյունքում մենք ունենք անիրավ հանրակվե, որին մենք կոչ ենք անում չմասնակցել։ Ոչինչ տաբ այդ դեպքում ինչու՞ չձևավորեցիք փորձելու հասարակությանը համոզել, որ այնինչ կատարվում է, ձեր համոզմամբ անօրինական գործողությունը չլինի։ Հենց նույն պատճառով, ինչ որ ասեցի մինչ այդ, ոչինչ տաբ ձևավորել նշանակում մասնակցել անիրավ իրավական տեսակետից խնդիրներ ունեցող հանրակվեն։ Մյուս կողմից էլ ցույց տալ անօրինականությունը, եթե այդպես է ձեր գնահատմամբ։ Այո, հիմա շատ կարևոր կետ եք դուք նշում, խնդիրը հետևյալ անօրինականությունը, որը կարա լինի, ենթադրենք, եւ որը պետք է կանխարգալել ընտրության օրը, այսինքն, երբ որ մարդիկ կգնան եւ իրենց քվեն կտան կամ չեն տա կամ չեն մասնակցի կամ ավավեր կդարձնեն քվեաթերթիկը, այդ օրը պետք է լինի վերահսկողություն։ Եվ դրա համար շատ կարևոր նախաձեռնություն եղավ իրավաբանների կողմից, որոնք ոչինչ տապ փաստորեն ապա քաղաքական ոչինչ տապ ձևավորեցին, եւ որը հնարավորություն կտա քաղաքական եւ հասարակական կազմակերպությունն վերահսկել ընտրությանը եւ ընտրության օրը, եւ վերահսկել, որպեսզի ապօրինի հանրակվեն անգամ լինի արդարացի արդյունքներով։ Շնորհակալ եմ ձեզ համար։ Զրուցակիցս ազգային օրակարգ կուսակցության խորհրդի նախագահ Հարա Հակոբյանն էր, կհանդիպենք։